Ինչ է աուտիզմը։ Մարդիկ բոլորը տարբեր են, եւ դա հիասքանչ չէ։ Մարդկանց միմյանցից տարբերակելը այդքան էլ դժվար չէ։ Հասակ, սաներվածք, սեռ, աչքերի գույն եւ այլն։ Այլ տարբերություններ տեսանելի չեն։ Մեր սիրելի ուտեստը, մեր վախերը, մեր գիտելիքը, կարողությունները։ Հետաքրքիր է, մեր աշխարհընկալումը եւս տարբերվում է։ Օրինակ, ինչ պատկեր եք տեսնում։ Մարդկանց մեծամասնությունը տեսնում է բադ, իսկ մեզանից ոմանք տեսնում են նապաստակի։ Ինչ էլ տեսնեք դու, բացարձակ ճիշտ եք։ Սա եւս մի ապացույց է, որ յուրաքանչյուրիս ուղեղն աշխատում է տարբեր կերպ։ Ուղեղը դա մեր մարմնի համակարգիչն է։ Ամեն մեկիս մոտ այն աշխատում է յուրովի եւ վերահսկում է, թե ինչպես է մարդը սովորում։ Ամեն մարդ տարբեր գործեր տարբեր կերպ է հասցնում։ Ինչպես ենք մենք զգում մեր հույզերը, մենք բոլորը զգում ենք տարբեր հույզեր եւ ինչպես ենք մենք շփվում։ Երբեմն ուղեղն այնպիսի իրավիճակներ է ստեղծում, ազդում է զգացմունքների վրա եւ թե ինչպես ենք մենք ընկալում այդ փոխազդեցությունները։ Շատերիս հայտնի է դա ինչպես աուտիզմ։ Հաճախ կարող ենք հանդիպել աուտիզմով մարդկանց, որոշներին գիտենք, ուստի օգտակար է իմանալ դրա մասին։ Ուղեղի հատուկ կառուցվածքը հաճախ կարող է օգնել մարդուն արագ կողմնորոշվել իրավիճակներում, որը մեզ համար կարող է եւ դժվար թվալ։ Օրինակ, մաթեմատիկայի, նկարչության, երաժշտության դեպքում նրանք կարող են անել նաեւ հակառակը։ Այն, ինչ մեզ համար թվում է դյուրին, նրանց համար կարող է լինել չափազանց դժվար։ Օրինակ, ընկերանալը։ Զգացմունքները մշտապես փոխանցում են ինֆորմացիա մեր ուղեղին, որ մեր շրջապատում կան նաև այլ մարդիկ, սակայն երբ մարդու ուղեղը օրգան համակարգերը եւ զգացմունքները վատ են համագործակցում, ուղեղը կարող է ծանրաբեռնվել եւ շփոթվել։ Ահա թե ինչու են նրանք այլ կերպ տեսնում աշխարհը։ Պատկերացնենք, թե քայլում ենք ճանապարհի մայթով, երկայնքով։ Ինչպես ենք մենք տեսնում։ Իսկ ահա թե ինչպես կարող է տեսնել սովորական զբոսանքը աուտիստիկ ուղեղը։ Վախենալի է, չէ՞։ Ավոք, աուտիստիկ սպեկտրի խանգարում ունեցող անձը չի կարող բացատրել բառերով, թե ինչ է զգում, այդ իսկ պատճառով, երբ գլխում սկսվում է քաոս, արտաքնապես նա հանգիստ է թվում, սակայն օգնություն չի կարող խնդրել։ Մենք կարող ենք որոշակի վարք, պահվածք մշակել, երբ հայտնվում ենք ճնշված վիճակում, օրինակ, նայել կողք, շփել մաշկը, կրծել եղունգները, կծոտել շրթունքները եւ այլն։ Հենց այդպես էլ աուտիզմի դեպքում է։ Նրանք անում են շարժումներ, դրսևորում որոշակի վարք, որոնք օգնում են կառավարել ճնշված պահերը։ Մեզ համար նման պահվածքը կարող է թվալ ոչ սովորական, բայց դրանք պարզապես միջոց են հանգստանալու։ Նրանց համար շատ դժվար է, ավելի լավ է չփորձենք դժվարեցնել առանց այն էլ դժվար իրավիճակը, բարկանալ, մերժել, ծաղրել։ Աուտիստիկ սպեկտրի խանգարում ունեցող մարդիկ ունեն ընկերների կարիք, ովքեր պատրաստ են իրենց վրա ժամանակ ծախսել։ Բոլոր դեպքերում համբերատար շփումները բոլորի համար լավ են լինում։ Աուտիզմը դատավճիռ չէ, պարզապես նրանք ունեն իրենց աշխարհտեսությունը եւ մի փոքր աջակցություն ընկերների կողմից նրանք կկարողանան կիսվել իրենց աշխարհտեսությամբ մեզ հետ։ Աուտիզմը կարող է զարմանալի հրաշքներ գործել։